Եթերում բաց քննարկումն է, ողջույն, այսօր իմ հյուրն է Ալավերդի համայնքի հավաքանու ընտրություններու ապրելու երկիր կուսակցության համամասնական ցուցակի առաջին հորիզոնականը զբաղեցնող կամ Ալավերդիների կամ Ալավերդի խոշորացող համայնքի բնակիչների լեզու ավելի բարձրացած Ալավերդի համայնքի ղեկավարի տեխնացու Արկադի Թամազյանը։ Բարև ձեզ, պարոն Թամազյան, դուք հնարություններ ունեք, ողջունելու մեր հեռուստադիտողներին։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Նախ ողջունում եմ մեզ բոլորիս, մեր ժողովրդին, եւ առաջինը ցանկանում որ մեր հայոց աշխարհային խաղաղություն լինի եւ մեր ժողովրդին առողջություն եւ ընդհանուր այս նախընտրական եւ ընտրական process-ները խաղաղ պայմաններ։ Պարոն Դամազյան, արդեն մոտենում է ավարտին նախընտրական կարոզարշավը, որոշակի շրջանում դուք դուրս եկաք կարոզարշավից կապված պատերազմական գործողությունների հետ, այնուհետև վերադարձակ, ինչպես է անցնում կամ ինչպես է անցել կարոզարշավ, արդյոք չեն եղել էքսցեսներ կամ ինչ-որ արտառոց դեպքեր, ինչպես եք գնահատում, եթե կարճ ասենք, լավ կամ վատ կամ… Չի ասի վատ, միջին, կային փոքրիկ դրվագներ, որոնք որ լավ կլիներ չլիներ, սակայն ընդհանուրը վատ չի անցել, ամենացավալին նաև որ ունեցանք պատերազմական իրավիճակ, սա էլ մեզ համար շատ ցավալի, այդ իսկ պատճառով նշեցիք դուք դադարեցրեցինք մեր կարոզարշավը, սակայն արդեն իսկ մտածել է անդրական պրոցեսի վերջին օրերին ստիպած եղավ նորից շարունակել մեր կարոզարշավը։ Ընդհանուր առմամբ լավ է ընդհանուր, կան լինում են մանրուկներ, կան օրինակ փորձեցին ասոցացնել այլ կուսակցությունների կամ այլ միջոցով փորձել քաղաքական շարունակումներ անել, ոսկե վերաբերում են նաև թե նախկին, թե ներկա ղեկավարության կամ կուսակցությունների հետ։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, քանի որ ես շատ կարևոր է, որ որևից առնչություն չունեմ, թե ներկա իշխանության կուսակցության հետ կապված, թե նախկին կուսակցության հետ։ Մենք գնում ենք կուսակցությունը որպես այդպեսի շեշտեցի կապել երկրի կուսակցությունով, որը ցե քաղաքական խմորումների մեջ մինչ օրս չի մասնակցել, ընդհանուր հետ իմտրությունների անաստանցել, մեկ տարի որ ինքը որպես այդպեսի կուսակցություն ողջույն ունի, եւ հենց այդ պատճառներից մեկը նա եղել, եւ նաեւ ինչու՞ չէ մեր քաղաքական ճանապարհը, որ պիտի անցնենք, մեր քաղաքական հայացքներն է համընկել, այդ իսկ պատճառով որոշում ենք հասնել հենց քաղաքական ճանապարհն անցնել ապրելու երկիր կուսակցության հետ միասին։ Այդ դուք ասում եք քաղաքական հայացքներն են համընկել, կարելի է մանրամասնել, թե այ դա ո՞ր ուղղությունն է, կուսակցության ո՞ր նպատակներ ու խնդիրներ են, որ համահունչ են ձեր նպատակների խնդիրներին, որով դարձել է համայնքը։ Առաջինը հենց ամենակարևորը պետության եւ համայնքի զարգացումը, ամենակարևորը օրինակ ինձ համար եւ անվտանգային համակարգ ունենալ պետական, ինձ համար օրինակ հենց առաջին կարևորը, որ իմ համասնությունը դի մտրություններին մեր համայնքի զարգացումը, իսկ այն որ է քաղաքական նպատակ չունի, իսկ այն գոնե հենց այս փուլում մեր նպատակը հենց համայնքի զարգացումն է, այսինքն մեր անցած ճանապարհը, մեր մոդելը, որը որ եղել է խոշորացված համայնքում, կայացած համայնքում ունենալը, նույն մոդելը օգտագործել հենց խոշորացված Ալավերդի համայնքի մասով, իհարկե ավելի մեծ, ավելի գլոբալ։ Շատ լավ, դուք նոր մարդ չեք թիմ համակարգում, ծանոթ եք համայնքային խնդիրներին, սակայն երևի թե այս մոտ 20 օրը ձեզ նաև բերեց ավելի մեծ ծանոթություն համայնքներին, այն համայնքներին, որոնց հետ դուք երբեք առաջություն չեք ունեցել, եւ նրանց խնդիրներին։ Հասկանալով, որ յուրաքանչյուր համայնք ունի իր առանձնահատուկ խնդիրները, բայց ես կարծում եմ, որ խնդիրների մեծ ամուսնությունը դա ընդհանրական է բոլոր մնացած համայնքների համար։ Եթե այո, ինչպիսի, ինչ հիմնական ուղղություններով են այն խնդիրները, որ դուք նկատեցիք այս 20 օրվա ընթացքում կամ ձեր վերջին 10 տարվա համայնքային կառավարման տարիների ընթացքում, համայնքի կառավարման տարիների ընթացքում։ Շատ բարի, հարց շատ տեղին է, ասեմ, խոշորացված ախտալախ համայնքը ինքը բաղկացած է երկու քաղաքային համայնքից եւ մի քանի գյուղական համայնքից, իսկ այս պահին նույն իրավիճակը արդեն ավելի մեծ մասշտաբով է լինում Ալավերդի քաղաքը, երեք քաղաքային համայնք են լինում Ալավերդի, Ախտալա եւ Ժամլուխ քաղաքային համայնքները, եւ մնացածը գյուղական համայնքներ են լինելու։ Յուրաքանչյուր համայնք ունի իր յուրահատուկ խնդիրները, յուրովի խնդիրներ, Ալավերդու խոշորացված համայնքի մեջ ներառված գյուղերում օրինակ ունեմ շատ լուրջ խնդիրներ խմելու ջրի հետ կապված, ճանապարհաշինության հետ կապված, լուսավորության ոլորտման համակարգերի տարբեր բնույթի, քաղաքը ունի յուրահատուկ խնդիրը, տրանսպորտի խնդիր, տանիքների խնդիր,
ճոպանում խնդիր ու տարբեր խնդիրներ։ Այս խնդիրները, որոնք որ մենք շեշտում ենք, մենք արդեն իսկ մեր մոտ նշած ունենք, մենք երբևիցե որևիցե անգամ թե քաղաքացիական ժամանակ, թե նաև հիմա որևիցե խոստում չենք տվել ու չենք էլ տալիս մեր բնակիչներին, քանի որ միշտ լինում է քաղաքացիաններ, որ ընտրությունների ժամանակ մարդիկ միշտ խոստումներ են տալիս, իհարկե նմանատիպ խոստումներ հիմա էլ են հնչում, բայց մենք երբևիցե խոստում չենք տվել, չենք տալիս։ Մենք ասում ենք մեր բնակիչներին, մեր ժողովրդին, արգելի բնակիչներ, ժողովուրդ ջան, մենք ունենք անցած ճանապարհ, մենք ունենք կատարած աշխատանք։ Եթե կգնահատեք, կընդունեք, որ մենք կարող ենք շարունակել մեր կատարած աշխատանքը և նույն մոդելով կատարել նաև ավելի խոշորացված համայնքում, պատրաստ ենք ծառայելու մեր ժողովրդին։ Սա է հիմնական նպատակը ու մեր անելիքները։ Դուք ասում եք, որ խոստումներ չեք տալիս, բայց տասնամյակների պատմությունը, ասենք 30 տարվա ընտրական մեր պատմությունը ցույց է տալիս, որ ժողովրդի մի զգալի հատվածը հավատում է այդ խոստումներին և առաջնորդում է, թե ով իրեն ինչ է խոստացել։ Արդյոք դուք արհեստականորեն չեք բարդացնում ձեր ընտրական գործընթացը խոստումներ չտալով։ Տեսեք, օրինակ մենք նախադեպ ունեցանք, հանդիպում ենք աճաշխատյուղում բնակիչների հետ, բնակիչ մեզ առաջարկեց, գոնե մինչև ընտրություն ես մի բան արա։ Օրինակ, ինչ էր պատասխանում էր, հարգելիս, միշտ եղել է ընտրություններ, եկել են, որոշակի ինչ-որ չափով աշխատանք արել կամ խոստումներ տվել ու գնացել են, մոռացել են ամեն ինչ։ Մենք չենք խոստանում հիմա, մենք ասում ենք, մենք աշխատող մարդ ենք, արարող մարդ ենք, մեր թիմ ընտրություններում կայացած և թիմ ընդհանրապես ոլորտում կայացած մարդիկ ենք, մենք ուզում ենք մեր համայնքի զարգացումը շարունակական լինի։ Այսինքն, եթե վստահում ենք և տեսնում ենք մեր հետևում կատարած աշխատանքները, մենք փորձելու ենք նույն ձևի ավելի եռանդուն տեմպով շարունակել մեր աշխատանքներն, ասենք։ Ինքնատիպ քարոզարշավի առանց խոստումների, ասեմ, որպես 20-ամյա տարվա լրագրող առաջի դեպքն է, երբ ասեմ նախընտրական քարոզարշավի ընտանիքում խոստումներ չեն տալիս։ Պարոն Թամազյան, ես մի այսպիսի հարց եմ նախատեսել Սերբ Փիարի մասին, դուք մասնակիորեն խոսեցիք դրանից, եթե հնարավոր է, այդ ինչ ուղղություններով է եղել այդ Սերբ Փիար կամ չգիտեմ խանգարել նախընտրական քարոզարշավին, ասեք ոսերեն են եղել, թե ձեր ընտրական տեղամասերի վրա են հարցակել, նրանք մարզի որոշ տարածքներում եղել են, այդպես ապակիներ են կոտրել, չգիտեմ, նման դեպքեր արձանագրել եք։ Չէ, փառք Աստծո, շատ կոռեկտ է անցել այդ առումով ընտրական պրոցեսը, նախընտրական պրոցեսը։ ՍՊՀ-ը ի նկատի ունեմ, որ փորձել են ասոցացնել կուսակցությունների կամ նախկինների կամ ներկաների հետ, այս ա եղել ընդամենը, քանի որ գիտեք, մեր հասարակությունը բաժանված է մի քանի շերտերի ընտրական պրոցեսների, ունենք հասարակության մի հատված, թե նախկիններ ինչ են ընդունում, ունենք հասարակության մի հատված, թե ներկաներ ինչ են ընդունում, դա նորմալ ենք համարում, և ունենք հասարակության մի հատված, որոնք որ կողմնորոշված չեն։ Լավ, պարոն Թամազյան, խոսենք առանձնահատկությունների մասին խոշորացվող համայնքի։ Խոշորանալուց հետո Արևելյան համայնքը հավանաբար լինելու Հայաստանի Հանրապետության ամենաարդյունաբերական համայնքներից մեկը, այսինքն մի համայնք, որի տարածքում գործելու են Թեղուտի լեռնահարստացուցիչ կոմբինատը հանքավայրով և Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատը իր հանքավայրով և կամաց-կամաց ուշավաքող, թափավաքող ACP ընկերությունը։ Կարծում եմ Հայաստանի քիչ համայնքներում կան այսպիսի խոշոր արդյունաբերական ձեռնարկություններ։ Ինչ առանձնահատկություն է ունենալու ձեր կառավարումը հաշվի առնելով, որ քաղաքը նախ եւ առաջ արդյունաբերական, համայնքը նախ եւ առաջ արդյունաբերական համայնք է։ Ասեմ, տեսեք, օրինակ մենք Ալավրի քաղաքում լուրջ խնդիրներ ունենք, շատ լուրջ խնդիրներ ունենք, բնակչության մեծ մասը բացակայում է համայնքից, պատճառներից նաեւ մեկը նաեւ որ չի աշխատել Ալավրի բնակչության գործարանը, բայց փառք Աստծո, հենց այս պայդրությամբ ես որքանով տեղյակ եմ, մինչև 60 հենց նույնիսկ այս պայդրությամբ, մինչև 60 իսկ աշխատող արդեն իսկ ընդունում եմ մարդիկ, մեր մոտեցումը նա է լինելու, որ մենք կանգնում ենք բոլորի կողմին։ Իհարկե համայնքը իրավասուն չէ որևիցե գործողություն, բայց նպաստել է համայնքը որոշակ դիազորություն է, բայց ոչ բիզնես ստեղծելու, բայց բիզնեսին սատարելու և նաև ինչու՞ չէ աջակցելու աշխատատեղը բացելու, դա մեր պարտականություններն է, մեր պարտականությունների մեջ է մտնում։ Ասեմ ավելին, մենք օրինակ հենց Աղտալա լեռնահարստացուցիչ կոմբինատի հետ ունեցել ենք շատ լուրջ հարաբերություններ, թե որպես գործնական և թե նաև ընդհանրապես բիզնեսի առումով։ Մենք կարողացել ենք այդ հարցերը միշտ լուծել և փորձելու ենք, էլի նորից եմ կրկնում, ճիշտ է, մի քանի անգամ կրկնում եմ այս բառը, էլի նույն մոդելը, նույն ձևաչափով օգտագործել նաև հենց մեր նույն հանքարդյունաբերության հետ կապված։ Շատ լավ, Ալավերդի խոշորացող համայնք առանձնահատկություն ունենալու նաև գյուղատնտեսության բազմազանության առումով։ Տեսեք, ասենք հարթավայրային համայնքներում, որ գրեթե բոլոր գյուղերում գյուղատնտեսական այն կուլտուրաները, որ մշակում են, կամ այն ավանդական գյուղատնտեսական ոլորտները նույն են, Ալավերդի համայնքում դա լինելու է տարբեր, ասենք ցածրադիր գոտում, ճոճկան, շնող,
Kharkov, Ayrumner, այդ գյուղերում պատրաստություն, բանջարաբուծություն կարևոր տեղ է զբաղեցնում մարդկանց զբաղմունքի մեջ. Օձունի ենթաշրջանը բարձրադիր գոտում հիմնականում դաշտավարությունն է, այսինքն հացահատիկ, կարտոֆիլագործություն, վերջին տարիներին եգիպտացորեն արևածաղիկ. Այս առանձնահատկությունը ինչպես է կառավարվելու կամ ինչ հիմնական շեշտադրումներ են արել կամ ձեր տեսլականը այս ոլորտների զարգացման, քանի որ դուք առավելապես մինչև հիմա այդ ոլորտներն եք փայլում տիրապետում, այս ոլորտում ինչ ծրագրեր ունեք, ինչ անելիքներ ունեք, եկեք դրան չդիտարկենք որպես նախընտրական խոստում, քանի որ դուք հենց սկզբից ասացիք հրաժարվել եք նախընտրական խոստումներ տալ, այլ ձեր տեսլականը ինչպես եք տեսնում դրանց զարգացումը, դրանց խթանումը, դրանց ավելացումը, մշակաժագող տարածքների, մշակվող բույսերի բազմազանացումը։ Դուք շեշտեցիք տարածաշրջաններ, Օձունի տարածաշրջանը եւ ներքևի ենթաշրջանը, որը որ հենց գյուղատնտեսության առումով ինքը այդ գործական լուրջ պոտենցիալ ունի։ Մենք մինչ օրս 10 տարվա ընթացքում իմ աշխատանքային 10 տարվա փորձը ցույց է տալիս, որ մենք ահագին առաջ ընթացք ունեցել։ Օրինակ, եթե կարելի է ասել, հեկտարներով ինչպիսի ասենք աճ է, ասեմ, օրինակ, տեսեք, հենց առաջի տարիներին, որ աշխատել ենք, ունեցել ենք այդ գործական մի քանի հեկտար այգի, ոչ ավելի, քանի ունեցել են լուրջ խնդիր ողոքման համակարգի հետ կապված։ Մենք ներքին ցանց, այո, եւ ներքին ցանց եւ կենտրոնական ցանցի մասին է խոսքը, որը որ այս տարիների ընթացքում մոտ ուրապես օրինակ եմ ասում, թե ճոճքան թե այլ համակարգն ու մինչեւ 90%-ով կարողացել ենք իդեալական կառուցել եւ վերակառուցել։ Այն եւ գյուղատնտեսական լուրջ տեխնիկա ենք ձեռք բերել, հենց այս պահին ավարտման փուլում է գտնվում գյուղատնտեսական ավտոպարկը, որը որ բնակիչների համար լինելու է, ասենց ասած, մոդելային բոլոր մնացածների համար, այսինքն մենք այդ տեխնիկան հենց այս պայն կանգնելու է, սպասարկելու է հենց գյուղատնտեսական պարկում, եւ բնակիչները իրանք մոդելանում են գյուղապետարան կամ ցանկացած թեկուզ օրինակ Ալավերդու գյուղապետարան ժամանակին, երբ որ խոշորանա, իրենց դիմումների համաձայն, համապատասխանական որոշման համաձայն եւ վճարումները կատարում եւ այդ տեխնիկան սպասարկելու են գյուղացիները։ Այսինքն հիմա նույն օրինակն եմ ասում, ախտալախոշորացած համայնքի հացակահատիկ հավաքոմբայնը ամեն տարի գալիս է եւ օգնում է Օձունի տարածաշրջանին։ Այդ պարագայում արդեն իսկ ամբողջական կլինի համայնքի տեխնիկան եւ կսպասարկի ամբողջ համայնքը։ Եվ ինչպես նաեւ օրինակ շնող համայնքում ահագին հայգիները ընդգրկվել, հենց թեղուտի հիմնարկի, թեղուտի հենց գործողական հանգարճունաբերության հիմա վրա ստեղծված այգիներն են, որը որ ժամանակին եղել է բնապահպանական, հենց կոնկրետ խնդիր դրվել է հենց անտառների փոխարեն։ Այն այգիները ընդգրկվել եւ հիմնականում կարծես թե արքայանարնջի եւ այլ եւ նոր շաքարակում քիչ տակիշ տարածում ունեն մինչ այդ։ Կարծեմ, ինչքան գիտեմ, բնակիչների ցանկությամբ եղել է, օրինակ, ինչ օրինակ ծառատեսակ պիտի այո, այդպես է եղել, ես որպես լրագրող տեղեկացած եմ այդ մասին։ Պարոն Թամուզյան, խնդիրներից մեկն է գյուղատնտեսական ոլորտում ժամանակակից գյուղատնտեսական մեքենաների մեխանիզմների բացակայությունը։ Տևական շրջան նույն ճոճքան համակարգի մաչի գիտեմ իրավիճակը փոխվել է, թե չէ, ասենք չկային հատուկ մեքենաներ, որոնք արևածաղիկ են հավաքում, մինչև հիմա էլ Օձունի տարածքի ենթաշրջանում չկան, մենք գիտենք, որ հենց Ռուսաստանում արտադրվում են կարտոֆիլահավաք մեքենաներ, որտեղ մարդու աշխատանքը նվազեցված է չափազանց, ասենքան այդ մեքենաները իրենք կարտոֆիլը հենց հավաքում են։ Արդյոք ուշադրություն դարձնում եք նման մեխանիզմների, նման մեքենաների ձեռքբերմանը, որովհետև այն տպավորությունը, որ մեր մոտ 21-րդ դարի գյուղատնտեսական աշխատանքները շատ քիչ են տարբերվում, ասենք 20-րդ դարի 50-ական թվականների աշխատանքների բնույթից։ Մենք օրինակ հետաքրքրվել ենք հենց հացիկա հավաք կոմբայնի հետ կապված, որը որ կարող է նաև կատարել օրինակ հենց արևածաղկի հավաքը։ Ճշտել են գործարանի հետ եւ հնարավորություն կա նաեւ ձեռք բերել հենց կոմբայնի համար այդ նույն մեխանիզմով, օրինակ պիտի փոխվի հենց առաջին մասը կոմբայնի եւ հավաքի հենց կոնկրետ արևածաղիկը կամ եգիպտացորեն։ Ես հանդիպումների ժամանակ Օձունում ենթաշրջանում օրինակ շատ հաճելի էր, որ ունեն արդեն իսկ տեխնիկա, որը որ սիրոսացում են կատարում, եւ բնակիչները ահագին Օձունի ենթաշրջանում են սկսել արդեն անասնապահության զարգացման լուրջ խթանները, եւ հարցրել եմ, անձամբ հետաքրքրվել եմ, ինքը շատ եկամտաբեր ու նաեւ բնակիչների համար ավելի հեշտ պայմաններ ստեղծող տեխնիկայի մեխանիզմ։ Վերջին շրջանում նաև հատապտուղների
ցանկատարություններն են լայն մարզում արդյոք չեք նախատեսում աջակցել որքան գիտեմ անավելում սկսել են նման փորձեր անել հատակտողների վերամշակման արտադրամասեր գուցե համայնքապետարան ես չգիտեմ որ ինքը թույլ է տալիս թե չէ ասենք նպաստել այդ բիզնեսի զարգացման որտեղ դա կբերի կտրուկ կաճի հատակտողների ցանկատարացությունների տեսեք օրինակապորին ունեն նման նախատեսում մենք միշտ ասում ենք մենք համագործակցում ենք ցանկացած կառույցների հետ ինչպես նաև միջազգային կառույցների հետ միջազգային կառույցները ունեն նաև ֆոնդեր որոնք որ բնակիչները կարողանում են մասնակցել այդ ֆոնդերի ֆոնդհայթայթումներին եւ իրեն կարողանում են ձեռբերել նմանատիպ գյուղատնտեսական սառնաներ կամ այլ մեխանիզմներ մենք համայնքի հենց կոնկրետ այդ դերը լինելու են հա որ կարողանա կապի բնակիչներին նման ֆոնդերի հետ սա շատ կարևոր է եւ նպաստելու է նաեւ ձեր ասած գյուղատնտեսության զարգացման փորձություն է տալիս որ մեր տեսակի մեջ լորվայս ծորի մարդկանց նախաձեռնողական խնդիր կա այսինքն որպես մարդը նախաձեռնի ինքը ստեղծի ինքը արի եւ այստեղ շատ կարևոր է համայնքի խնդիրը այսինքն համայնքի ինքը նախաձեռնի գուցե չգիտեմ բաժնետիրական ընկերության ձևով չգիտեմ համայնքի իրավունք ունի բաժնի մասնանալու թե չունենալու ինչ որ նման նախաձեռնություն հետո համայնքը կարող է սահուն կերպով վաճառել իր բաժնետոսները դուրս գալ այդ բիզնեսից որը արդեն կսկսի կայանալ կամ հզորանալ արդյոք չէ կարծում որ նման ծրագրեր եւս պիտի անեն որտեղ ասում եմ փորձը ցույց է տալ ես երկար տարիներ վարել եմ մեծ հաղորդաշար որը հայաստանի տարբեր անկյուններին եղել եմ, ուսումնասիրել եմ, տեսել եմ։ Ես նկատել եմ այդ տարբերությունը, մեր մոտ այդ նախաձեռնողականության շատ ցածր։ Հավանաբար մեր այս երկարամյա արդյունաբերական ձեռնարկությունը, բանվորական հոգեբանությունը որոշակի իմաստով խանգարում է նախաձեռնողականությանը։ Դեսեք, քաղաքային համայնքներում շատ դժվար է նման մեթոդով աշխատել։ Այսինքն մարդիկ ձեր ասած սովոր են եղել։ Այդ որ սեփականություն չունի մարդը, ունեն, չի եղել նման, ի՞նչ ունեն հողատարածքներ, չեն զբաղվել դրանով։ Եվ ի՞նչ անում գնացել է իր աշխատանքին, առավոտ է գնացել է գործարան եւ երեկոյան եկել է իր տուն։ Սա է խնդիրն է, իսկ գյուղական համայնքներում այդ խնդիրը չունի։ Գյուղական համայնքներում խնդիրը նաեւ որ մարդկանց մոտ ուսուցում պիտի լինի, մարդիկ պիտի սովորեն մասնակցելու նման ծրագրերի։ Այսինքն չունեն փորձ գյուղական համայնքներում։ Իհարկե կան արդեն իսկ մարդիկ, որ ունեն նման փորձեր, բայց մեր նաեւ աջակցությունը նաեւ լինելու որ մարդկանց այդ ծրագրերին մասնակցությունը սովորեցնենք եւ աջակցենք որ կարողանան մասնակցել ծրագրերին։ Շատ լավ, եւ մի ամենակարևոր խնդիրներից մեկը եւ ամենաբարձր խնդիրներից մեկը որ ընդդեմ դեպքում լինել ծառանալու ձեր արժեք դա համայնքներ մարդկանց կեցության միջավայրի բարելավման խնդիրը։ Թեպետ դուք ասացիք որ բարձրացել են տանիքներ, փողոցներ, չգիտեմ ինչ, բայց ամենավատը հիմա նայեք շատ քիչ համայնքներում է որ ասենք Վերջին 30 կամ 40 տարում իական փոփոխություններ, ասենք երբ որ քայլում ես գյուղի փողոցներով, տեսնում ես որ ինչ որ բան փոխվել է, նոր շենքեր, նոր հասարակական նշանակության շենքեր, ասֆալտապատ փողոցներ, նոր ցանկապատեր, բարելի բարեկարգ ցանկապատեր, եւ այս առումով հսկայական աշխատանք կա անելու։ Ինչպես եք տեսնում այդ խնդրի լուծում, այսինքն տանելի միջավայր կամ ինչպես ձեր կուսակցության անվանումն է կոչվում, ասենք ապրելու երկիր կառուցել, ապրելու համայնք կառուցել, ապրելու գյուղ կառուցելու զարգացնելու, այ ինչպես եք տեսնում այդ խնդիրների հաղթահարումը։ Նախ առաջինն ասեմ, մարդիկ պետք է ունենան աշխատատեղ։ Եթե մարդը չի ապրում իր հայրենի քաղաքում, գյուղում, այսինքն դեռ վերակառուցել կամ կառուցել անիմաստ է։ Մեր մարդիկ պիտի ունենան աշխատատեղ, որպեսզի միան խնդիր չունենան ապրել այդ կապված։ Եվ համայնքի հենց պարտականությունն է, որ ապահովի ենթակառուցվածքներ, ինչպես նաև նշեցի, ճանապարհներ, տանիքներ, խաղապարկերներ, ուրատները ինչու՞ չէ, նաև հանգստանալու նստարաններ։ Հիմա տեսեք, ես այդ խնդիրը կա նաև առավել քաղաքում։ Ես առավել ժամը 6-ին քայլում եմ 6:30-ից 7-8 կիլոմետր գովազդի համար չեմ ասում։ Պարզապես երբ որ հոգնում եմ, չկա մի նստարան այդ ամբողջ ճանապարհը, միտեղ որպես դու կարողանաս նստես։ Նույն խնդիրը կա նաև գյուղերում, համայնքի գյուղատնտեսական կենտրոններում, Թումանյանի ժամանակների նման չափարի պատերին, քարերին են դեռևս նստում, ասենք մարդիկ իրար հետ զրուցելու համար։ Օրինակ մեր մոտ այդ խնդիրը չունի խոշորացված ախտարը համայնքում, քանի որ հենց ուրակներ, մի քանի ուրակներ են կառուցվել քաղաքային համայնքներում, գյուղական համայնքներում եւ ձեր այդ շեշտած նստարանները հենց շենքերի բակերում ադրված եւ շարունակական հենց հիմա այդտեղ ադրվում են։ Ես խիղճ միշտ ասում որ պիտի փորձը կիրառեն նաեւ բարձրավելի խոշորացված համայնքում։
Այսինքն բնակչության այն հատվածը, մեծ հատվածը, որը որ կատարած աշխատանքը գնահատել է եւ ընդունել է, ցանկություն ունենք իմ անուն ձեւի նույն ձեվաչափով կատարել հենց Արավարտի քաղաքի համար եւ մնացած գյուղերի համար։ Սա է հենց նպատակը, սա շատ կարևոր է։ Դուք երևի մի քանի անգամ եղել է առիթներ, շրջել եք, հենց ձեր լրատվամիջոցով տեսել եք այդ կատարած աշխատանքները եւ ժողովրդի մեծամասնության այդ շնորհակալական խոսքերը։ Այսինքն մեր ցանկությունը հենց դա է, նույն մոդելը կիրառելը, հենց նույն Արավելի քաղաքում, օրինակ ես շրջանա բնակիչների մեծ մասը հենց այգիների հետ կապված լուսանցիներ են առաջ քաշ։ Քանի որ մարդը չունի տարածք, չունի տեղ, որ իր երեխայի հետ դուրս գա, ես ոսնի եմ։ Դրա վրա ես զրուշադրությունը գրավեմ, որ կան այգիներ, որ 90-ականները սկզբնեին, երբ որ գիտեք ինչ վիճակեր մարդիկ ամեն տեղ մի քանի թուրք կարտոֆիլ կան ցանկապատել են, չգիտեմ ինչեր հին մարճականների ցանցերով, գլուխներով եւ այլն, այդ մարդիկ վաղուց հեռացել են Արավելից, ընտանիքներով, որդիներով, թոռներով, աստված գիտի աշխարհի որ անկիլն են, նրանց ցանկապատած այդ այգիները այդպես անտեր են մնացել, են ծառապատ են դարձել, չգիտես ինչ, իսկ մարդիկ մի նստարան դնելու կամ միտեղ հանգստանալու հնարավորություն չունեն։ Կասում սա լուրջ խնդիր է, սա ուշադրություն պիտի դարձնի։ Հիմա տեսեք, ախտելա քաղաքում նույն խնդիրը կա, բայց մենք հասանք նրան, որ հասանք այն աստիճանի, կառուցեցին փողոցները, վերակառուցեցին եւ կան հասանք այգին, հենց բնակիչների ցանկությամբ ձեր նշած այդ փոքրիկ այգիները վերածվեց մի քանի տեղ և իրանք իր ուժերը, իրենց ուժերով մեր մասնակցությունը։ Այստեղ ամթիմ ու անհամար են, տասնյակներ չեն, հարյուրներ չեն, երևի թե հազարից ավելի։ Ես չեմ ասում հենց վաղը դա գրուց։ Հասկանում եմ, իհարկե դա շատ լուրջ խնդիր է, այո, բայց դրա լուծման ձևաչափն է։ Շատ պիտի շարժվես, մարդկանց պիտի բացատրես, բացատրական աշխատանքներ կատարես, որ դա ամեն ինչ եթե պիտի արվի ձեզ համար ժողովուրդը, ուրիշի համար չի, եթե ստեղ պիտի վերածվի ես գոյություն ունեցողներ այգիները եւ կառուցվելու օրինակ ուրը, ինչի թվում որ բնակիչների մեծ մասը չհամաձայն չի լինի դրան։ Գոնե առաջին հերթին կարելի են անտեր այգիները առայժմ անել։ Մեր ժամանակը մոտենում է իրավարտին եւ եթե ուզենայի, եթե դիմելու ասելիք ունեք մեր հերոսատողներին եւ ձեր ընտրողներին եւ ընդհանրապես բոլոր ընտրողներին, խնդրեմ, ես ցանկանում եմ մեր բնակիչներին օգնել իմ ուղերձը եւ խնդրել, որ բոլորը մասնակցեն ընտրություններին։ Ընտրություններին չմասնակցելով դուք չեք նպաստում ձեր ապագային, ձեր համայնքի կայացմանը։ Գնացեք, ընտրեք ձեր ցանկացած թիմին, ձեր ցանկացած կուսակցությանը եւ որոշեք ձեր ճակատագիրը, ձեր համայնքի, ձեր երեխայի ճակատագիրը։ Նախասեմ, որ կուսակցություններն են մասնակցում, ես թիմերով եմ մասնակցում եւ մեր թիմի համարն է 18 համարը։ Այսինքն սա ի՞նչ ասում, որպեսզի ժողովրդի մոտ շփոթություն չառաջանա, եւ կարեւորը նաեւ որ ձեր ապագայի համար դուք եք մտածելու, ոչ մեկ ձեր փոխարեն թողնում չկայացնի, ժողովուրդ ջան։ Եվ կխնդրեի, որ մեր բնակչությանը ամենակարևորը գնահատեն մարդուն իր առած աշխատանքի համաձայն, ոչ թե խոստումներ տալով կամ ապակորգոր բարերով ասված խոսակցությունների հիման վրա հիմնվում։ Սա է խնդրում ընդամենը։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար եւ ձեր ծրագրերը մեր հերոստատողի ներկայացնելու համար։ Ես կարծում եմ հերոստատողները որոշակի հետևություններ կանեն ձեր այս ելույթից, ներկայացված ծրագրային դրույթներից եւ իրենց ընդդությունը կկատարեն։ Հերոստատողներին հիշեցնեմ, որ բաց քննարկման հյուրը այսօր Ալավերդի քաղաքի տեղական ինքնակառավարման ընտրություններում, այսինքն ավական ընտրություններում ապրելու երկիր կուսակցության համամասնական ցուցակի առաջին հորիզոնականը ներկայացնող Արկադի Թամազյանն էր, կամ ինչպես մեր լեզվով ենք ասում, Ալավերդի համայնքի ղեկավարի Թեկնացու։ Շնորհակալություն, կհանդիպենք։